Եթե առաջ գիտեին մի քանի տարեր առաջ Հովհաննես Թումանյանի Գիգորը պատմվածքը գոնե լսել էին, այսօր չգիտեն, ինչ որ գովազդվում է, հիմնականում են գնում ենք նրանց հետևից։ Խմբագրի դերը այսօր չկա։ Եվ խմբագիրը որպես կերպար նա մասնակետ պետք է լինի եւ մեծ փորձ ունենա գրքին մոտենալուց առաջ, եւ շատ մեծ օգուտ է բերում գրքին լուրջ խմբագիրը։ Վանասիրական ֆակուլտետները պետք է այսպես զարգացնեն իրենց ընդունելության որակը, գրական համայնքը շատ ավելի լավ կդիներ, որ ունենար ընդհանուր եզրեր, գալիս են գրողներ, որոնք կրկնում են նախորդներին։ Սա հետաքրքիր չէ։